Ահա եւ նա 58 կիլոգրամ քաշային արցախցի սամբիստ Դավիթ Հովսեփյանը, ով օրեր առաջ Լիմասոլում անցկացվող սամբոյի Եվրոպայի երիտասարդների առաջնությունում ոսկե մեդալ է նվաճել, եզրափակիչում հաղթելով ադրբեջանցի Նիջատ Մամադլին։ Հայրենիք է վերադարձել հանգիստ խղճով, հաղթանակը մերն է։ Չորս հաղթանակ ունեցա եզրափակիչում, հանդիպեցի ադրբեջանցի մարզիկի հետ, դժվարությամբ հաղթեցի, դա ինձ համար ոչ միայն դիտխոսին հասնելու եզրափակիչ գոտեմարտ է, այլ մի ուրիշ զգացողություն էր, երբ որ ադրբեջանցու հետ ես գոտեմարտում։ Էրնեստ Միրզոյանը իմ մարզիչն է, շնորհակալություն իրան այսպիսի արդյունքի համար։ Շուշեցի մարզիկին չխանգարեց անգամ ներկայիրողությունը, ամիսների քրտնաջան աշխատանքն իր պտուղներն է տվել, հաղթանակի բերկրանքը կիսում է համայն հայության հետ, հարցին էլ թե ում է նվիրում այն, պատասխանեց. Կուզենայի այդ հաղթանակս նվիրել իմ մեր բոլոր հերոս տղերքին։ Պարգևատրման արարողության ժամանակ, երբ հնչում էր Հայաստանի Հանրապետության օրհներգը, ադրբեջանցի մարզիկը կանգնել էր գլուխը կախ ու դեմքը ձեռքով փակած, մրցավարների միաձայն որոշմամբ հաղթողը Դավիթ Հովսեփյանն էր։ Այդպես էլ պիտի լինի, ադրբեջանցին պիտի միշտ լսի մեր օրհներգը։ Հաղթանակը, որը Դավիթ Հովսեփյանը պարգևեց բոլորիս, պահանջված էր հատկապես 44-օրյա պատերազմից հետո։ Աշխարը չի ճանաչում Արցախը որպես պետություն, սակայն դեմքով ու գործով ճանաչում է արցախցի չեմպիոններին։ Շնչակտուր հետևում էինք առաջնությանը, և այո, Դավիթի հաղթանակը կերակրեց մեզ, դա շատ լավ մեսիջ էր, մեսիջ նաև հավատ դեպի հաղթական ապագա։ Եվրոպայի նորընտրած չեմպիոնին դիմավորելու էր եկել նաև Աշոտ Դանիելյանը, ով 2010 թվականին էր նվաճել աշխարհի չեմպիոնի կոչումը։ Դավիթ Հովսեփյանի գոտեմարտերին հետևել է, ասում է, արցախցի մարզիկը փայլուն է կատարել իր առջև դրված խնդիրները։ Դավիթ Հովսեփյանը շատ փայլուն է մասնակցել, շատ գրագետաբար է ելույթներ ունեցել, բոլոր գոտեմարտերն էլ հետևել եմ, ասենք բոլոր գոտեմարտերն էլ ինքը դժվարությամբ է հաղթանակ ձեռք բերել, միգուցե նաև կարելի է ասել, որ երկրորդ գոտեմարտում արդեն իմանում ենք, արդեն որ Դավիթը կարող էր կարվել, որովհետև ցավեցնող խնարքի տակ էր ընկել, բայց Դավիթը այդ ցավին դիմացավ և արդյունքում դարձավ հաղթող։ Շուշեցի Դավիթ Հովսեփյանը Եվրոպայի չեմպիոնի կոչմամբ չի բավարարվելու, առջևում աշխարհի առաջնությունն է, կարճատև հանգստից հետո մարզումները վերսկսելու է և մեկնի առաջնությանը հաղթանակի ակնկալիքով։ Էրիկ Հակոբյան, Հովիկ Առաքելյան, Օր լրատվական։